Déjame clicar. Hatte sich später gebaut. Mag ich den Kalender? اشتغل كهيت وكتني عم بيرتر استاذ Ասեք ստեղ ենք նայեր տրակալա, այդ վաննան էլ վեշ մի բեն չարված հալի, տո ես ինքը լրիվ անպամար, փոշի հա, պրոստը խոխինց թի թող առալ, մնգալ այգ իրգս, ուղավ չի թող ում չկնցունք դուս եպար. Համուր մնացեի գերեխաներ, այսօր խաչի տոննա, վարագաստուր խաչի տոննա, խաչի պահպանության տակ մնացեք, վստահ եղեք, որ խաչը պտի պահպանի բոլորի, լավ, աղոտքը եք մամաների հետ, ծնողների հետ, ձեր աղոտքը հրեցեք, որպես եք խաչի պահպանության տակ եք, աստվածորդի բոլորի, առողջ կա Kalau masuk nak sini, dia lakukan. Tukar lakukan siapa? David pas, David pas. Ստիկարիմ նաշտամ, սելող նկարալում, հացավ է տային վախիքվեջ, դելա, դելա, ուժեղ կացիք վախիքվեջ. Все, да. Вот, не знаешь, там все это у нас будет. Спасибо, жизнь, спасибо.